Կան մարդիկ, որոնց ցանկությունն ինձ համար վեր է ու կարևոր է ամեն ինչից։ Ի պատասխան Քրիստոսի արձանի շինարարությանը մասնակցել ցանկացող տասնյակ հազարավոր դիմումների ու խնդրանքների օրեր առաջ հայտարարեց Գագիկ Ծառուկյանը։ Նրանք 44-օրյա պատերազմի եւ հայրենիքի պաշտպանությանը մասնակցած մեր տղաներն են։ ԲՀԿ առաջնորդի հանձնարարականն էր առաջնահերթություն տալ նրանց, վստահ որ մյուս հերթագրվածները ըմբռնումով կմոտենան։ Օրեր անց արդեն արձագանքելով Գագիկ Ծառուկյանի հայտարարությանը 44-օրյա պատերազմի եւ հայրենիքի պաշտպանությանը մասնակցած տղաները բռնել են Հատիսի բարձունք տանող ճանապարհը։ Գագիկ Ծառուկյանն անձամբ է նրանց ընդունում, շատերի հետ այս տարիներին դարձել են հարազատ ընկեր։ Ներդրում ունեք մեր երկում, մանավանդ մեր երիտասարդությունը, որոնց կյանքը չեն խնայել, այսօր ես շատ ուրախ եմ, որ դուք այստեղ եք, ձեր մասնակցությունը նույնպես կունենաք այս շինարարության գործում։ Ձեր շնորհիվ էլ ազգը բանակ է դառնում, դրանով էլ կարողանում ենք։ Մեր բոլորի շնորհիվ ես եմ ասել, որ դուք մեր տղաները, որոնք կյանքը չեն խնայել, նրանք ոչ թե միայն շնորհակալություն են արժան, այլ հարկավոր է նայել, հետևել, հնարավորություն տալ, ուշադրություն է պետք, հարկավոր է գնահատել։ Գյումրեցի Տիկին Գայանեի որդին էլ 44-օրյայի մասնակիցներից է։ Իմանալով, որ տղան բարձրանալու է Հատիսի գագաթ, չէր կարող ինքն էլ չմիանալ։ Գերդաստանով են այստեղ, որտեղ Գագիկ Ծառուկյանի մասին լսել են դեռ տասնամյակներ առաջ։ ԲՀԿ առաջնորդը 37 տարի առաջ է տպավորվել Գյումրու գուլպաների ֆաբրիկայի աշխատակցուհուն շնորհիվ իր ազնվության ու խոսքի տերը լինելու։ Անցել են տասնամյակներ, բայց երկուսն էլ հիշում են հանդիպման յուրաքանչյուր մանրուք։ Դիսացիրուն տղեմ ցեխն էս կմատնի երկրաշարժից հետո ապրանքուց գնա չլոշնի տնորենի մոդը չեստավ ես քո մոտ մեկը տնորենն եկավցից պես տղեմ եկե ստավ ինչ ռիսկ է շտավիշ կան ապրանքը սիհավի սիգար դուրս սիգար Ժան պիլամ կիտեն քեզի Ոցավը տանամ հզոր կին հզոր մայր Աշխատել ենք իրար հետ։ Ես գիտեմ, որ այս Հայաստանի Հանրապետության մեջ դուք շատ ազնիվ մարդ եք։ Գյումրին ես սկսել եմ, Գյումրին ես չեմ մոռացել, Գյումրեցին շատ հարգում սիրում եմ, ինչ էլ որ նրանց սահմանում անել եմ։ Կազմակերպել եմ, ասեմ դոմիկներում նայեք ինչքան հղի կանայք կան գրեք։ Գրել եմ, տները առել եմ, տվել եմ թղթերը մորս, տարել է, ապրիլի 7-ին բաժանել է։ Մինչև կշրջեն տարածքում Գագիկ Ծառուկյանը հետաքրքրվում է տղաների առողջությամբ, ով ինչով է զբաղվում, ինչ խնդիրներ ունեն, հետևում, որ 44-օրյա պատերազմի մասնակից հաշմանդամ տղաները կարողանան տարածքում հնարավորինս հեշտությամբ տեղաշարժվեն։ Օգնեք թող մեզ գնացին։ Գագիկ Ծառուկյանն անձամբ է ներկայացնում, որտեղ ինչ է լինելու, ինչպիսի փոփոխություններ է մեր երկրին բերելու Քրիստոսի արձանը։ Մենք պետք է կարողանանք մեր ազգի եղածը աշխարհին ներկայացնենք, որ ամենի մեծ ճանաչում ունենանք, տուրիզմը զարգանա, միլիոնավոր մարդիկ են գալու, միլիարդներ մնալու, դրանից բոլորն էլ օգտվելու են։ Պետք է կարողանանք մեծ ներդրումային ծրագրեր իրականացնել, որ լավ փոփոխություններ լինի, մարդիկ հարստանան, մարդիկ գործ ունենան, շարժ լինի։ Տղաները տպավորված են, հիացած։ Վստահ են Քրիստոսի արձանի կառուցումն արդեն իսկ համախմբել է աշխարհի բոլոր անկյուններում ապրող մեր հայրենակիցներին միասնության գաղափարի շուրջ։ Իրենց հետ բերել են նաև Արցախի համն ու հոտը։ Ես գիտեմ, որ ինչքան կամ որական խումբ է այստեղ։ Այո։ Ոչ օղիա բացվեցել, ոչ մի խմիչք չի բացվել։ Ես գիտեմ ձեր վերաբերմունքը մեր կռված տղաների հանդեպ, ուզում ձեզ մի հատ առաջարկ անեմ, էսի Արցախից բերված հոնի օղի է, ես կուզեմ բացեմ այստեղ այդ օղի երեխան։ Բոլոր հարցերում իրավունք ունեք, երբ դուք տարբերում եք բոլորից, դու հզոր տղա ես, հզոր մարդ ես, կոնկերները նույնպես, որ այսօր մենք մեծ ուշադրություն պետք է դարձնենք, ոչ թե մենակ ես պետությունը։ Մարդը կյանքը չի խնայել, գնացել է, այսօր վիրավորվել է, եկել է, հաշմանդամ է, բայց դուխը տեղն է։ Մարդը պետք է կարողանա պիտանի լինի, հանրության էլ, հասարակությունը իր երկրն էլ։ Դուք ամեն իրավունք ունեք, ես ամեն ինչ որ պատասխան եմ, ձեր ցավոտանը։ Քո մենակ այդ որ ցանկացած մարդ լսում է, այն հզորությունը, տղայությունը, ասածը ոգևորում է եւ պարտավորում ավելի շատ։ Դացի ձեր այդ միասին բոլորս էլ մի հատոր հացքիս են գիրարել, սա եւ պարտավորվածություն է եւ հարգանք է։
Տղաներն իրենց թիկունքի մշտապես զգացել են ԲՀԿ առաջնորդի հոգատարությունը։ Պարոն Ծառուկյան, տեսնելով այն ամեն ինչը, ինչ արել եք ու ինչ անում եք մեր ազգի համար, ես ուղղակի չեմ կարող դա չասել։ Անչափ ձեզ շնորհակալ ենք, թե մենք զենքով ու մարտի դաշտում ենք կարած մեր անենք, այստեղ էլ դուք եք մեր մեջ եղել, մեզ պահել ու կարողացել ստեղծել ամեն ինչը։ Միշտ հետևում եմ ձեզ, լսել եմ ձեր խոսքերը, ինչի մասին եք ասել, ուզում եմ ասեմ մի բան, այսօր մենք շատ գերիներ ունենք գտնվող Ադրբեջանում, այնտեղ են մեր Ռուբեն Վարդանյանը, Լևոն Մնացականյանը, Բակո Սահակյանը ու իմ շատ ընկերներ։ Ես ուզում եմ, որ ձեր գործը հաջողության հասնի ու ուզում եմ ամեն ինչ անել, ինձանից ինչ հասնում է դրա համար։ Շատ շնորհակալություն եմ ձեզ հայտնում։ Ես եմ շնորհակալ, ես ձեզ ասեցի, իմացեք, որ ես պատրաստ եմ իմ մասնակցությունը ցանկացած հարցով, որ ես էլ ինձ լավ զգամ, ձեզ ցավը տանեմ։ Դուք արժանի մարդիկ եք, փառք ու պատիվ ձեզ, ես միշտ ձեր Ծառուկյանն եմ, ձեր կողքին կանգնած ամեն ինչով։ Այսօր կարևորը մի քար դրեք, ցեղ լցեք, մալիկների թորներին ասեք, որ մասնակիցն եք եղեք կառուցելու։ Ես անեմ կամ։ Չէ, շնորհակալություն, չէ։ Շրջում են ամբողջ տարածքով հետաքրքրվում, որտեղ ինչ է լինելու նկարում, նկարվում, լցվում լավատեսությամբ ու հույսով։ Գագիկ Ծառուկյանը երիտասարդներին հորդորում է երբեք չկոտրվել, առաջ գնալ, կազմել ընտանիք ու հավատալ իրենց ուժերին։ Պետք է ամուսնանալ, որ կոպետ տղեր ծնվեն, միշտ տղան պապայից 10 քայլ էլ առաջ լինի։ Անպայման, որ կարողանաս ընտանիք կազմես, ինչով էլ պետք է ես պատրաստ եմ։ Խոսքեր չեմ ասում։ Վերևում արդեն պատրաստ է շաղախը։ Ամեն մեկն իր լուման է դնում համահայկական այս կառույցի վերխոյացմանը, վստահությամբ, որ Քրիստոսի արձանը դառնալու է ազգային վերածննդի խորհրդանիշը։ Աստված հայ ժողովրդին ամենեն բարին պարգևի։ Պարոն Ծառուկյանին ուժ եռան։ Մեզ մի բան էր պակասում, այս ազգին համախմբում ու սա սկիզբը կլինի մեր հայ ազգի, Սփյուռքի ամբողջ սփռված հայության համախմբան սկիզբը։ Ու դա կբերի մեծ հաղթանակներ մեր ազգին։ Գտնվում ենք մի իրավիճակում, որ մենք պետք է հաղթահարենք միասին։ Ոնց որ մենք ելել ենք միասին, սա նույն ձևեր մենք պետք է հաղթահարենք միշտ միասին։ Մենք մեր տղերքով շատ հզոր ու մեծ աշխատանք է կատարվում, մեծ ծավալով աշխատանք է կատարվում ու մենք հպարտանում ենք դրանով։ Արդեն բոլորիս համար սրբատեղի է համարվում ամբողջ աշխարհի ուշադրությունն է գրավելու այս հուշարձանը եւ նաեւ մեծ ճանաչում է Հայաստանի համար։ Դարեր շարունակ մեր հայ ազգը միշտ միասնական է եղել։ Ուղղակի հիմա պարակտությունը հավոր շատ կա։ Այս գաղափարը շատ կարևոր գաղափար է։ Ամեն ոք, եթե մի պատառ, մի լումա դնի իր կողմից, մեր երկիրը շատ կշենանա։ Բոլորս պետք է իրար հետ գանք, մասնակից դառնանք ու միշտ իրար կողք լինենք։ Արցախի 44-օրյա պատերազմի հերոս Էրիկ Եղյանին Գագիկ Ծառուկյանը հորդորում է ուշադիր լինել, թե տղաների վերականգնման ու սպորտով զբաղվելու համար ինչ է պետք անել։ Ինչ ոնց գտնում ես արմար տղաների համար, կամարամ դրի բաց է, կանաչ դուր։ Պայմանավորվեցինք։ Այո։ Ապրենք։ Հավաստագրերը, որ ստանում են այստեղ, կպահեն իրենց սերունդների համար։ Հպարտությամբ կպատմեն, որ իրենք էլ համահայկական նախաձեռնության մի մասնիկն են եղել։ Արցախի 44-օրյա պատերազմի հերոսները վստահ են, Քրիստոսի արձանը, որպես մեր ժողովրդի պահապան, ձեր շատ հաղթանակներ է բերելու հայոց աշխարհին։ Քրիստինե Սուքեսյան, Սիմիկ Մայլյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։